Մեքենա վարելիս թե կին թե տղամարդ վարորդների համար թերևս ամենաբարդ մանևրը դա կայանումն է, հատկապես հետընթաց կայանումը։ Այժմ Մոբիլ Ստարտ ավտոդպրոցի վարորդը հանգիչ Ալբերտ Ասրյանի հետ հասկանանք դրա ներկությունները։ Հետացող կայանումը պարտությունն առնում է, որ հետևի մասը դժվար երևացող է։ Պետք է նախնական մենք կարողանանք ճիշտ կանգնեցնել մեքենան տվյալ վայրում, որ ճիշտ մտնենք ներս։ 4-ը տերոշակա դրած մենք պատկերացնում ենք աշկոմը, մի մեքենա ծաղկումի մեջտեղը 4 մետր լայնությունա թողված։ Մենք մոտենում ենք եզրային դրոշակներին 1 մետր ինտերվալով, 1 մետր։ Երկրորդ դրոշակից ասում ենք 1 մետր մեքենան անցնում է լրիվ։ Անցնելուց հետո կանգ ենք կատարում, տնում ենք հետընթաց, ռեկը լրիվ աճենք պատտում եւ հանգիստ մուտք ենք գործում։ Մուտք գործելուց հետո մեքենան կլինի լրիվ ուղիղ վիճակում, ռեկը կուղղվի եւ ուղիղ կշարունակի միջև վերջ կմտնենք։ Իսկ ավելի դժվար չի մեխանիկական փոխանցումը։ Ավելի դժվարը նույն պատճառը ասեմ, կոնուսի աշխատանքները, որ զսված պետք է լինի։ Եթե նա կտրուկ տեղի չարվի, կարող է մեքենայի խփենք։ Բավականին համուտ պետք է լինի, անպայման զսված այդ գործողությունը լինում։ Հիմա փորձում ենք աշխատացնենք ճարիչը։ Ձերքի արգելակը թողում ենք, շարժվում ենք, հիմա աշխատում ենք 1 մետր ինտերվալ պահենք առաջի դրոշակներից։ Գազը մի փոքր ավելի դզվիրույլը, ռեկը դզի, դզի, հեռու ենք մենք։ Կոնուսը սեղմի, թո ինքը իրանով գնա։ Ոտքը արգելակի վրա, դանդաղ առաջանում ենք, մինչև մեքենայի հետնամասը անցնի։ Տվյալ դրոշակ, այո, 1 մետր պետք է անցնի։ Իսկ դա հստակ չափերն է, որ պետք է պահպանել։ Կարելի է փոփոխություններ անել հնարավոր է, բայց ես հստակ ասում եմ, որ հեշտ գործողությունը որն է կատարվում։ Կարանք ավելի առաջ գնանք կանգնենք, բայց էլի այդքան պետք է հետ կանգ, որ մուտք գործենք։ Հետ կանգնեցինք, չի մտնելի առաջ պետք է գնանք։ Դա այդ օպտիմալ չափերն է, որ հնարավորություն է տալի հեշտ կայանում կատարենք։ Հիմա դնում ենք հետընթաց, նեյտրալ, ահա, ռեկը լրիվ աճապատում, մինչև վերջ։ Հիմա քշում ենք կոնուսը զսված, ոտքը գնաց գազին, գազը ավելացրու, կոնուսը թեթևակի միլիմետր բարձրացրու, թո շարժի սկսի, գազը մի թող, գազը թողել ես, մի թող գազը, կոնուսը կտրվեց այ այտենց միլիմետրով, չենք թողում արագանա, ռեկը մնում է նույն դիրքով, նույն դիրքով առաջի մնում է ռեկը, շարունակում ենք, տես մեքենան ուղիղ դիրք ունի, ռեկը երկու հատ ծախ ես պտտում, պտտի ծախ, երկ մի հատ էլ, արդեն ուղիղ դիրքով մենք մուտք ենք գործում։ Կոնուսը սեղմած, արգելակի վրա կանգնեցինք, շատ չենք գնում, գաբարիտներով մտնում ենք ներս, կանգնում ենք, նեյտրալ ենք անում, պատկերացրեցիք։ Այսինքն այստեղ ներբությունը որն է, որ պետք է պահպանել։ Ներբությունը արագություն չզարգացնի մեքենան, ու մենք նայում ենք հայլիներով կողքերը, որ զուգահեռ լինենք, ասենք մեքենային չկպնի։ Կարիք չկա խուսափել կայանումից, պարզապես պետք է իմանալ դրա ճիշտ ձևը եւ այն կատարել, բավականին զգույշ։